Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր պատրաստելու եմ ծովամթերք, միդիաներ, շատ համեղ և շատ օգտակար, ուրեմն ես այստեղ ունեմ 1 կիլոգրամ միդիա։ Ավելացնելու եմ ջուր, բայց շատ քիչ, պետք չէ, որ իրեն ծածկի։ Նաև կիտրոն, հետո դափն ու տերևներ, 4 հատ դափն ու տերև, սխտորի ատամիկներ, 4 հատ, սև պղպեղ, ըստ ցանկության, և աղ, ամենավերջում սիրելիներ ավելացնելու եմ մոտավորապես 1 ճաշի գտալ ձիթապտղի յուղ։ Հիմա կփակենք և թող եփվի սիրելիներ։ Հենց սկսում է եռալ, 5-ից 10 րոպե պետք է թողնենք, որպիսի եփվի։ Այնպես որ բարի ախորժակ բոլորին սիրելիներ։ Ահա եւ վերջ իմ սիրելիներ, այսօրվա համար էլ այսքանը, լավ մնացեք։